Ancor e volpo e volpuin serpo. Amen. Bogosarakiala cosume tesavane che cineri ir aracin namagin mech. Menk katatsink tses. Hojar ein tses dal. Voch mi ayn astutso avitarana. Alayev mer amsa. Քանի որ մեր սիրելիները եղան։ Ձեզ շատ հետաքրքրական է, երբ որ այս նամակը կարդացի, Պողոսը, որ առաքյալ է, որում կոչն է ավետարանչել, ավետարանը քարոզել, հետանոսները հավատքի բերել, հսավ, ոչ միայն ավետարանի քարոշչություն ունի, ոչ միայն այդ, ոչ միայն հոշար եղա ցեզի քարոզել Քրիստոսի ճշմարտությունը, այլ ես ինքս ինքս ցեզի դվի։ Շատ հետաքրքրական է։ Գարցեք թե Պողոս առաքյալը արդեն նախոտ համարի մեջը գսե ես եղա թայակի նման, որ կխնամե բզդիկները։ Եվ երբ որ կարտացի, հիշեցի Եսայի մարգարեին խոսքը, որ գսետ է, ասված մեզ ավելի կսիրե, կան դե կատ տվող մայրը իր զավգին։ Եվ Պողոս առաքյալը հենց իր կյանքում այդ ճշմարտությունը կիրականացնե։ Պողոս առաքյալը լրիվ անհաջող պիտի ըլլար, եթե ինքը միայն ավետարանը քարոզեր առանց սիրո։ Այլ հսավ այս խոսքի մեջ ես իմ անձս տվի ձեզ, որևէ մեկը, որ պիտի մտնե Աստուծո ծառայության մեջ, ոչ միայն Աստուծո ծառայության մեջ, որևէ մեկը, որ պիտի ամուսնանա, որևէ մեկը, որ ծնող պիտի ըլա, չի պատեր, որ ամեն կանոնը կատարե, այլ պարտավոր է ինքը զինքը տալ։ Գինը իր ամուսնույն, ամուսինը իր կնոջը, հայրը մայրը իրենց ծավակներին և իրենց ծավակներ իրենց նողաց։ Գիտեք, մենք կյանքին ընթացքին շատ հաճախ թեպքեր պատահածեն, երբ որ մարդիկ մեր կյանքի մեջ մի թատար տեղ լեցուցած են, կրնա ըլալ ուսուցիչ մա, երբ որ նեղության մեջ էին, և այդ ուսուցիչը առանցը սպասելու գաշարակերության մեզ օգնեց, մեզի աճակից եղա, որպեսի մենք անցնենք այդ դժվարության մեջ են։ Երբեմն, երբ որ կմեծնանք, երբ որ այդևս կտարնանք 17 տարեկան, 18 տարեկան, դու քանի տարեկան ես, 16-ը, ճիշտ տարիքին մեջն է արդեն, երբ որ մենք 16 տարեկան տարնանք և մենք կարծենք, թե մեր ծնող կպատմը չեն գիտեր, որ իրենք 5-րդ մարդիկ էին, թե մենք երբ կրնանք ազատվի դունից, բայց հետո մի բան մը կպատահի, սխալ մը գնենք, շեղում մը կունենանք, և այն ժամանակ մեր ծնողքը այնտեղն են, մեր կողքն են, մեզ կսիրեն։ Ինձ համար միշտ հետաքրքրական է, թե ինչքան տարիքս արի, այնչա Պապետի խելոք դարձան հայրս ու մայրս, դեպետ շատունց մահացել են, բայց իրենց խոսքերը կհիշեմ, իրենց թաստիրակությունը կհիշեմ, և ինչ համար կհիշեմ, որտև իրենք զիրենք դվին ինձի, լրիվ, իրենց կարևորը չէ այդ թասերը, որ ինձի սորվեցուցին, կարևորը այն է, որ իրենք զիրենք ինձի դվին, ինչպես Պողոս առաքյալը, այսօրվան թուղթին մեջը գսե, ոչ միայն հոշար էի ցեզի ավետարանը քարոզել, նաև ես իմ անձս ցեզի դվի։
Հիմա ես կդստիմ կմտածեմ իմ կյանքումս։ Գիշեմ մի արքեպիսկոպոսը, դիրան արքեպիսկոպոս Ներսոյան, որ իմ պետք եսեմ ուսուցիչս եղած է, ինձ իներ շնչած է, իմ կողքս եղած է, անշուշտ ուշադրություն պետք ենենք, որտև մենք միշտ այդպիսի պարականներին կասվածացնենք այս մարդիկ, բայց ինքը մարդ է, իր թերություններ ունի, բայց այդ թերություններին ետևը փարություն մգար, որ իմ վրաս աստեց։ Ուսուցիչը գիշեմ, օդակ, շատ խիստ ուսուցիչ կներ, իմ վրաս շատ էր ճնշում, կվախնայի իրանից, բայց մի պահ մը դժվարություններ ունեցա թասին սորվելու և այս ուսուցիչը եկավ և ինձ օգնեց, և իմ ճամպաս փոխվեցավ։ Այսպես մտածեք ձեր կյանքերին մեջ, այսպեսի անձեր կան, որոնք աստված են ձեզի և ձեր կյանքը փոխած են դեպի լավը։ Հիշեցեք, ձնողքմը, որ դերևս մի պարակային, և որ դու սխալ ես հրած, և պետք էր պատճվեիր, և կվախենայիր, պան մհսելու ձնողքիտ, բայց ձնողքըտ կեզ առավ կրգեց և ասավ կեզ գսիրեմ, ոգ միաներ, նորեն միաներ, ես կոգող կտեմ։ Այսպես մենք բոլորս ունենք անձեր, որ մեր կյանքի մեջը մեզի աստած են, վասնլավին, գա անանոնք, որոնք մեզ աստած են չարիքի համար, բայց անոնք կարևոր չեն, կարևորը անոնք, որոնք լավ աստեցություն ունենել ձերեն ձեր վրա։ Պողոս Առաքյալը լսեց է, ես հանցն արի ձեզի ավետարանը քարոզել, բայց ավելի ես ինքս ինքս տվի ձեզի։ Հիսուսի օրինակին հետևեցավ, Հիսուս ինչ տվավ իր աշակերտներին, ինչ է որ հիշեցին Հիսուսից, երբ որ Հիսուս կաչվեցավ, երբ որ թաղվեցավ, երբ որ իրենք պախան, պախցան և պախան, իր ուսուցումը չհիշեցին։ Գիշեք այդ պատմությունը Էմաուսի ճանապարհին, երբ որ երկուկը գերտային դեպի Էմաուս և մեկը իրենց հետ քայլեց, և ասին, որ մենք կարծեցինք, թե այդ Հիսուս Նազորեցին պիտի հլար Մեսիան, բայց չէր, խաչվեցավ, հուսախապվեցան, հուսահատվեցան, բայց այս անձանոթը իրենց սկսավ խոսիր, և իրենց սիրտը սկսավ այրիր, և չուզեցին, որ եթեև հասկացան, թե ով էր Հիսուսն էր։ Այդ անձանոթ անձին մեջը Հիսուսը ներկա էր, նույնպես ան մեր կյանքի մեջը Հիսուս ուր է, դուք կգարծեք, թե Հիսուս երկինքում է, դուք կգարծեք, որ Հիսուս միայն այսպես խաչին վրա է, կամ միայն հաղորդության մեջն է, ոչ, Քրիստոս մեր մեջն է, Քրիստոս մեզի հետ է այսօր, ինչո՞ւ մեր իր արգահամբուրենք պատարակի մեջը, որտեւ քույր ու եղբայր ենք Քրիստոսի մարմնին մեջ, մենք Քրիստոսի մարմնին ենք, սիրելին ենք, տուն, բոլորս ալ Քրիստոսի մարմնին ենք, եկեղեցին Քրիստոսի հարսն է, չի կա ավելի մոտիկ հարաբերություն։ Ուրեմն, նախ և առաջ Աստծո պարտ տանք, որ կան մարդիկ, որոնք Աստծո ներկայությունն են մեր կյանքի մեջը, պարտ Աստծո, այդպիսի ներկան, գիտեք, ես կհիշեմ Տիրան արքեպիսկոպոսը, ուֆ, շատ դժվար մարդ մներ, շատ, երբեմն իմ վրա շատ էր ջնջում, այդ դեր դաճապամը չես սորվիր, ես ալիկ դիրես կսեղա, խենտեմ եկա իրեն համար աշխատելու, շատ էր ջնջում իմ վրաս, բայց հետո, երբեմն բաներ մգներ, որ հակ համար անգամը պարգացա իրը, և ես իսր պազան հայր, անիկա Քրիստոն էյական բան չէ, նայեցավ ինձի ախեցա կուլխուս պիտի բորա, դու ով ես կահանա դեր, որ իմ իսկոպոսի մը պանմը պիտի սորվեցնես, նայեցավ ինձ եվ զա չիշտ ես, ես սխալ եմ դեր դաճան,
Եվ ներողություն խնդրեց։ Եվ այսպես իմ վրա այնպիսի աստեցություն ունեցավ այն մարդը, որ եթե ես այսօր ցեզի եմ խոսում, այդ մարդուն պատճառն է։ Հայրս, բարձ գյուղացի մարդ մնել, մեծ ուսում չուներ, չուզեց, որ ես քահանա լինեմ, հակառակ է։ Անոնք ուրիշ երկար պատմություն մնել, բայց այսօր ժամանակ չունենք այդ պատմություն ասել, բայց ինքը հակառակ է, որ ես քահանա լինեմ։ Բայց այդ օրը, որ ես պիտի ցկեի ջեբարան երտամ, հսա գիտեմ, որ պիտի երտաս, երկու բան ունեմ ասել քեզ, օհո, հիմա գիտեմ, որ ինձ պիտի փարգանար բորար կողոս, հսա եթե լավը չես կնար լալ, մի լիներ, այսին եթե կահանա պիտի ելաս, լավ է եղիր, երկրորդական մի ելար, եվ երկրորդը հսա ովև է ադեն, որ դու ուսախապ լինես, միտքը փոխես, այս դանդուրը քո առջևը պտակ փակված չէ, որ ասիկա միշտ քո տունդ գլա։ Եվ ինձ զորավիկ եղավ։ Եվ այսպիսի անձեր, օրինակի համար, այսպիսի անձեր ոչ միայն զնող կրնանը լալ, ոչ միայն արքեպիսկոպոս կրնանը լալ, շատ հասարակ բարձ մարդիկ կրնանը լալ։ Իմ քահանայությանս մեջը, ասեմ, երկու հոգի կա, որ ինձ շատ ներշնչած է, ես երիտասարդ քահանա եմ, հազիվ 32 տարեկան, հիմա կանտրատառնամ, ես չեմ կարող հիշնել, երբ 32 տարեկան էի, այնպես շատ առաջ է, բայց այս երկու մարդու գինը կհիշեմ, Հաջի Մկրտիչ և Մակրի Ջեջե, Մակրի Ջեջեն անուս էր, քրել գարտալ չէր գիտեր, բայց Աստվածաշունչը գիտեր, և ավելին Աստված գիտեր, Աստված գիտեր, և ամուսինը Մագրի Ջեջեն երկուքն չարտին մեջ են անցեր են, թշպախտություններ տեսած են, իրենց զավակներին մահը տեսած են, երկուքը երկրորդ ամուսնությունն էր իրենց, որ իրենց առաջին ամուսինները մերած չարտին մեջը, բայց անանգ հավատք ունեին, անանգ խոր հավատք ունեին, ոչ այդ ցեղական հավատքը, որ հաջական կան կտեսնենք, որ մարդիկ ցեղացնում են, որ իրենք հավատք ունեն, նա իրենցի ես հավատացյալ եմ, այդպեսի հավատ չունեին, իրենց տունը բաց էր կարիկավորներին, իրենք թադողություն չէին ներ, ովևէ մեկին չէին թադաբարտել, ընդհակառակը միշտ կուզեին քաչալերել, և ասեմ, իրենք երբ որ մահացան, 90-95 տարեկան, դարի կարած մարդիկ, այդ քաղուտին մեջը այնչափ լաց կար, լաց ոչ թե իրենք գուլային Հաջի Մկրտիչին կամ Մակրի Ջեջեին համար, այլ գուլային իրենք իրենց համար, որտև իրենց մահով գործուցուցին Աստծո մի ներկայությունը իրենց կյանքի մեջը, անդրադարձեք, թե այսպիսի մարդիկ կան ձեր կյանքի մեջը, եղած են, և Աստծո փառք տվեք այդ մարդկանց համար։ Երկրորդ, ոչ միայն փառք տվեք Աստծո, դուք էլ եղեք այդպիսի մարդիկ, գիտեք, դուք ավելի ազդեցություն ունիք ուրիշների վրա, քան թե ես կամ դեր Գրգորը կամ Բարգև Սրբազանը կամ Քարեկին Կաթողիկոսը, դուք եք Աստծո ներկայությունը ձեր հարևաններին, ձեր ընտանիքին, և երբ որ այդ օրը կա, երբ որ քո ճանապարհը կշարունակի և գերտաս դեպի երկինք, մարդիկ թող ձեր ետևեն ասեն, փառք Աստծո, մենք Աստվածքից ենք նրանց միջոցով, ուրեմն Աստծո շնորհակալության հայտնել իր տված այդ մարդկանց համար, որ ձեզ ներշնչած են, և դու կա խնդրել Աստծո շնորհքը, որպեսի դու կա նման մարդիկ լինել, որպեսի իսկապես կարողանաս ասել, ով մեր հայրը, որ երկինքում ես, մենք քո զավակներն ենք, և քեզի վայլեր պար, իշխանություն և պատի, այժմ և միշտ և ավիդյան սավիդենից, ամեն։